2, 3։ Այս պահից սկսվում է իմ YouTube-յան առաջին վիդեոն։ Մենք ընկերներով գնում ենք Կապան, ընդհանրապես Սյունիքի մարզ։ Շնորհակալություն։ Մենք գնում ենք Սյունիք եւ ուզում ենք ձեզ պատմել ինչպես է անցնում մեր մոտակա 4 օրը։ Այստեղ է իմ ընկերուհի Արծվիկը, Ով տարին առաջին անգամ բան արել։ առաջին անգամ pancake է պատրաստել, այո։ Հովչիկը եւ մեր վարորդը Հրաչը։ Rock and roll. Okay, փորձարկում ենք քո pancake-ը։ Չնայ, բան ձև եմ էլ տալի, յանի չեմ կերել արդեն, սոված եկել Բայց եք։ լավ է եկալ, սպասի, էդ լավ։ Արդեն լոզոտեցի։ Շատ լավն է, ու ամենալավն է, որ ինքը շատ քաղցր չի։ Ասա։ Էս вообще պետք է լիներ վաֆլի։ Ես տանում էի վաֆլից, եւ ես առաջին անգամ փորձում եմ սարքել եւ ստանում եմ այս պատկերը։ Աստված իմ, շատ եմ սիրում։ Վայք ենք հասել։ Մի հատ բան ուտենք երևի։ Շատ ահավոր է։ Հա։ Ուզում եմ մեծ հույս ունենամ, որ այս վլոգը մինչև վերջ նկարելու եմ ու էսի կգցեմ։ Սուլթանը։ Ուրեմն մենք ասենց թեթև փորձում ենք սնվել։ Հավանել ես։ Հեսա մենք է փորձենք այնտեղ է։ Սպասում է իր պատվերին դժգոհ։ Ուրեմն Սյունիքի դարպասների մոտ իջել ենք եւ հեսա կատարվելու է փոփոխություն։ Լի իջի մի հատ էքշնով նորից բան մտի։ Давай։ Ծխք։ Ինչքան ենք։ Քանի չենք հեռախոսը անենք էլ։ Ինչ ենք անում։ Փոխո մի քիչ ես դեմը նստեմ, թե ուզում ես։ Մենք եկանք Շաքի, Հովչիկս է, Արծիկն է, Արծիկը առաջին անգամ է գալիս Շաքի, ես երևի երրորդ։ Արծիկս ամենտեղ եղել է, Շաքի չի եղել։ Հրաչը շատ է եղել այստեղ։ Հեսա ցույց տանք ոնց ենք գնում։ Մնաց ես չեմ գնամ։ Ովս արի։ Հովա, դուք եկեք։ Արդ, Արծվիկ, շատ սիրուն ես։ Շատ կայֆն է։ Ես ընդհանրապես չէի նախատեսել, որ Շաքիում ես այս վիճակի եմ հասնելու։ Ամբողջովին թաց եմ։ Երեխեքը հələ դու չես թրջվել։ Չես թրջվել։ Լրիվ թաց եմ։ Հա։ Հրաչի չի թողել, կանգնելու ենք չորանալ։ Վիճակը։ Գնացինք, դու նախ կսառես, գնանք փոխվենք։ Փոխվես։ Ну, Արծվիկի թրջվածության աստիճանը արդարության համար ես էլ եմ մոտավորապես տենց։ Հա, Արծս որտեղ հասավ, հիմա դե մոտիվացում է ճանապարհ գնացողներին, բոլորը մտածում են գնալու են խիստ թրջվեն, բայց իրականում դա մեր ցանկությամբ է եղել։ Արծվիկ, արի մի քիչ էմոցիաներից հետ պատմի։ Արի։ Շատ, շատ չգնահատված տեղ է Շաքին, որովհետև Շաքին միշտ Կյանքը մարդիկ մենք ամեն տարի եկել գնահատել ենք, դու չես գնահատես։ Ես չգիտեմ, ես երբեք չի եղել Շաքին։ Ես այնտեղ չգիտեմ, ես Քո մյուս Մենք այս քանի տարի է գնահատում ենք։ Այո։ Մենք շատ գնահատում ենք, սիրում ենք։ Ընդհանուր համամարտկային, ինձ թվում է իրականում ոչ թե գնահատված, այլ սխալ դիրքավորված է։ Հեռու է։ Այո, շատ։ Հա։ Ոչ թե Զարեն շատ ճիշտ բան է ասում, որովհետև մարդիկ գալիս են, սենց ինչ որ էս Զուտ նայում գնում են, հա, բացարձակ չեն խորանում։ Շատ ավելին է, ասենք որ այնտեղ մոտենում էիր, այն աջի կողմինը շատ շատ Հա, շատ շատ սիրուն էր։ սիրուն էր։ Բայց մարդիկ այդտեղ չեն գնում, որտեղ կթրջվեն։ Իսկ մենք թքածում ենք թրջվելու համար եւ մենք գնացինք եւ մտանք դրա տակ, այո։ I know Jesus, you love me. Give me just a little bit more. If I fall down on my knees every Sunday. Ճիշտ բան չի արել, ինքը կհասկանա, թե իմաստ չունի։ Դե գուշակեք ինչի մասին էր խոսքը։ Մենք եկել ենք Հալիձոր, հուշում եմ էլի։ Չես գիտեմ, արդեն գնացել է։ Կեննամ։ Ասել շատ ահավոր է։ Չէ։ Այն հատվածում հինագույն hiking trail կարան սարքեն։ Ապա, ապա։ Ստեղ իմ ամենասիրած DJ-ski սեթերն են, սեթն է եղել Սոքոն Կաթիլի հետ։ Շատ լավն է էդի։ Վիդեո ես անում Զարա։ Բայց ես չի հիշում, որ այսքան հեռու է։ Ես գիտեի մի թիկա քայլելու տեղ էր։ Համով աղջիկ կեննա։ Ինչ է երգում։ Ախ նյա նյա նյա։ Ախ նյա նյա նյա։ Գրով ուղիղ վերև նայ։ Այնտեղ Տաթևն է, որը մենք դժվար այսօր գնանք։ Հիմա չեն գնում մոտով բարձրանում։ Մի երազանք ունեմ, որ երբ ունենամ սիրելի եւ իրան սիրեմ այնքան շատ, որ պատրաստ լինեմ կյանքս կապել նրա հետ, նա ինձ պետք է ամուսնության առաջարկություն անի այստեղ։ Գուցե դու նրան այստեղ ամուսնության առաջարկ։ Այդ ձեր ֆեմինիստական բաները մի կողմ դիր հելը։ Ինձ ստեղ պետք է ամուսնության առաջարկություն անեն։ Իմ ընկերուհիներից մեկին, Էլինային, արել են ստեղ առաջարկություն։ Ես էլ եմ ուզում։ Կամ ոչ միայն առաջարկություն, ես կուզեմ իմ պսակադրությունը այստեղ լինի։ DJ set։ Այդ դե այդքան է։ Նախապայման չի, բայց ցանկալի է։ Վայ, պաշտում եմ։ Շատ լավն է։ Նայեք ինձ։ Ուի! Գնամ միացի հրաչ։ Եյ! Հացնում հետո նկարեմ։ Давай։ Եթե ինչ, Հովիկս այս բարձրության վրա է։ Եթե ընկնեմ վերջ։ Ոչ մի վերջ։ Հունիսի, չէ, հուլիսի 3-ն է այսօր։ Հանգստացի, լավ։ Արտիկլը տապճկան հետ են կողմ դիր։ Սիրուն է ինձ։ Ընկերով իմ ահը դա հարսանիք է։ Երեք հաշվին դու սենց պետք է բացես, սենց բացվում է տեսամիջոցի։ 1, 2, 3։ Давай։ 1, 2, 3։ Դեմից հրաչի գլխին խփեց։ Դուզեց։ Ուրեմն մենք նոր հասանք Կապան, ես գնացի իմ համար առա տեղ, սա, որովհետև մի քանի օր առաջ ընկել էի, ոտքս ցավացրել էի ու տենց մի քանի տեղ շատ ծանրաբեռնեցի ոտքս ու սկսեց ցավալ։ Քանի որ շատ ուշ ենք հասել, որոշեցինք միանգամից գալ հաց ուտել, Տաշի պիցցայում ենք, որովհետև այս ժամին էլ բաց տեղ չկարողացանք գտնել։ Երեխեքս էլ գնացել են լվացվելու, ես ու Հովչիկս ենք։ Տենց քով մեր սեղանը այսպիսինն է։ Այս բարի ախորժակ, մեռած ենք մաքսիմալ։ Տունիկ ենք հասել, որ այս հենց գետի բերան է։ Ասում գետը քանդել են։ Մեր գյուղը ավելի լավն է։ Գետի բերանը։ В общем, հեսա գետը։ Ինչ։ Երբ ես հրավիրել։ Արա, ես 3 անգամ հրավիրել եմ, դուք չեք եկել։ 3 անգամ։ Հələ նայ Հովիկը քանի անգամ է հրավիրել չեն գնացել։ Ինչ կապ ունի։ Բա։ Քանի անգամ ենք Բայց ինչքան է հրավիրել է, որ գնացել ենք։ Գնացել ենք մենք դուսերի։ Էլի հրավիրի։ Վերջին 3 տարին մենակ երեսով ես տալի, որ չենք գալիս։ Կազմակերպեցի չեկա։ Չես կազմակերպել կյանքս։ Ինչ չես ասել։ Այդ ուրիշ ընկերներիդ ես ասել, ինչ ես ասել։ Անցած տարի ես կազմակերպել եմ եւ վերջին պահին բոլորը ցրվեցին։ Էդի եղել է 3 տարի առաջ, անցած տարի։ Ես անցած տարի ձեզ չկանչեցի, այդ որ էլի ցրվեցին։ Անցած տարի չես կանչել։ Կյանքս վերջին 3 տարին դու չես կանչել։ Վերջին անգամ 3 տարի առաջ։ Է որ հիշում ես, ասում էիր բանը, չեմ հիշում երբ ա եղել էդի։ Այ հիմա չես հիշում։ Այսինքն ուզում եք ասեք, ես արդեն 2 տարի ասում եմ, որ ես ձեզ Այո, երկու չէ, կյանքս։ Ես ինչ մենք մոտիկացել ենք, դրանից հետո դու մի տարի ես ասել, այդ մի անգամը չեմ եկել։ Լավ, ես կմտածեմ։ Շնորհակալություն։ Եկեք մի հատ լույսով ցույց տամ մեր տան ճանապարհը։ Ասել եմ, որ այս մաս ուղղակի վերանորոգման աշխատանքները, դրա համար սենց բանով է։ Սա ես եմ։ Արծվիկն է գալիս է։ Քայլում ենք մի քիչ դեպի քաղաք, Հրաչը գնացել է իր մեքենան դրել է զարյադքի, գնանք տեսնենք ինչ ենք ուզում անենք։ Մենք եկել ենք հաց ուտելու, Արծվիկը գնաց գտավ էլի։ Նայ, հենց ընկնելու է։ Սենց ինչ-որ շատ հավես տեղ էր, բայց մենք ուզեցինք գետի մոտ այսպես նստենք, սպասում ենք գան մաքրեն, սիրուն բաներ փռեն, որ մենք դրսում նստենք։ Մեր երջանկությունը և կյանքի իմաստը այսպես գալիս է։ Սա մեր սեղանն է։ Իհարկե մենք այստեղ սպասում ենք նաև ձվածեղի, բայց դա դեռ հիմա չէ։ Մենք եկել ենք Վաղաբերդ, մինչև այստեղ ավտոն հասավ։ Հիմա այստեղից պետք է արդեն մի քիչ ոտքով քայլենք, բարձրանանք այս ամրոց։ Այսենց, ինձ թվում է վերևից շատ սիրուն տեսարաններ ա լինելու։ Նայեք ինչ սիրունագույն տեսարան է, այսենց ավելի սիրուն, այսենց։ Մրսում եք երեխեք։ Ամեն ինչ շատ լավ է, բացի նրանից, որ ես մաքսիմալ ոչ hiking-ի պատրաստ outfit-ով եմ և տեսքով, ոսկիներով ոսկի։ Բայց քանզի ես եմ առաջարկել այստեղ գալ, պետք է բարձրանամ։ Հիմա նստեցի 2 րոպե հանգստանամ, որովհետև էլ չէի կարողանում, շունչս կտրվում էր։ Ես եկա ամեն դեպքում ստեղ կանգնեցի, երեխեքը բարձրացել են, են հրաշքն է։ Այսպես վերև է։ Ուտեմ քեզ, այսքան վերև էր։ Շատ լավ տեղ էր։ Շնորհակալություն ChatGPT-ին։ Անձրևը։ Ուր է։ Իմ վրա չկա։ Իմ գլուխը փակ է, բայց Ա, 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 Բ, Գ։ Ա, Ա, Բ, Գ։ She was a fairy. Ասեց սա ձեզ, սիրելի աղջիկ։ Մերսի։ Ուրեմն, մենք եկել ենք մի նոր տեղ, եկել ենք կոֆե և ձմերուկ ուտել խմելու։ Սա շատ սիրուն տեղ է, իրականում, սենց ռեստորան է, նաև այն մասում սենց քոթեջներ կան, որտեղ մարդիկ մնում են, իհարկե մտանք արժեքները նայեցինք, տենց նորմալ, մի երկու տարուց կամ մյուս տարի կարանք գանք փորձենք։ Վատը չէր, բայց այս ռեստորանի հատվածը դրսում ավելի հետաքրքիր է, բայց սա էլ մեր երեխաները։ Միակ թերությունը հարցնում էին զույգերով եք։ Ասենք թե մենք էլ ընկերներով ենք, ասենք։ Պետք է զույգավորվենք, ինչ է։ Ուրեմն մի այսպիսի անձրև է տեղում այստեղ։ Սենց մենք էլ ենք արդարության համար դրսում եղել մի պահ ու վախենում ենք հանկարծ չհիվանդանանք։ Բայց սենց շատ Մեր ուժեղ։ բրաունիները դեռ չեն եղել։ Հա, մեր երեխեք Վրեջը վերջացրել է իր մի տորտիկը, Արծիկինը բերել են, էս բերել են, բայց մեր բրաունիները դեռ չեն հասել։ Բայց չէ, ինձ թվում է, էսի շուտ կբացվի։ Մի 40 րոպե կգա, կանցնի։ Իսկ մեր բրաունիները հազիվ հասան։ Այո։ Տեսքը բավականին ախորժելի է։ Տեսքը լավ է, բայց Համը համը ոնց որ այդքան լավ չէ։ Ամեն ինչից բողոքում ենք։ Երեխեք, երդվում եմ, տենց տեղ չի եղել, որ մտնենք ու գոնե մի բան հավանենք։ Ինչ ես հավանել այսօր հեչ։ Չես կերել, աղջի։ Շատ լավն էր։ Հրաժան, ասա, իրանք вообще, Արծվիկ այսօրվա մեջ մի բան ասա, որ հավանել ես։ Թութը, այ թութը։ Դա բնության պարգևն է։ Այո։ Երեխեք, ես ամեն ինչ հավանել եմ, իմ համար սոխ լավ է։ Նա որ բողոք եմ ինչ։ Всё, կերանք, խմինք, ինչ ուզում էինք արեցինք, մի քիչ թրջվեցինք, բայց անձրևը դադարեց, դրա համար վազում ենք մեքենան, որ պատրաստվենք գնալու Կապան Ֆեստ։ Իրականում մեր Կապան գալու գլխավոր նպատակը դա է, Կապան միջազգային երաժշտական փառատոնն է ստեղ։ Օ, ձեղերի միջով քայլելով պետք է գնամ։ Ու եկել ենք դասական երաժշտություն լսելու, որովհետև բազում համաշխարհային արտիստներ են նվագելու այս օրերին, 10 օր լինելու, ցավոք մենք 2 օրն ենք հասցնելու, բայց այսօր բացումն է, գնանք տեսնենք։ Հատ տեսարան է, էլի։ Ախ։ Ոայ, աման, հենց սիրում եմ։ Էս արանքի չէ, այսենց։ Մի րոպե, այսենց։ Աման։ Ախ։ Շքեղ է։ Այս նստենք մեքենան, ընկերներ։ Հայ։ Պս, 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 պս։ Պիսո։ Արի։ Ախ։ Պս, պս, պս։ Ուղդի։ Մենք պատրաստվել ենք, գեղեցկացել ենք և գնում ենք համերգ։ Այս ցրտին ես հագել եմ բասանոչկաներ, որոնց համար ափսոսում եմ, բայց ուզած չուզած սա լարծվիկն եմ։ Հարմար տեղ որ գտնենք, մեր լուքերը ցույց կտանք անպայման։ Ինչ էր ասում։ ջան։ Հանել ես, բանել պետք։ Գրուպը գնաց Սևակը, է։ Դպրոցում արել ենք երաժշտություն նվագենք, մեկ է մեր հայրենի հողում Բայց նաև դուք ոնց համերգներ եք ունենում այլ համաշխարհային արտիստների հետ, այդ փորձառության մասին ինչ ասեք։ Շատ մեծ պատասխանատվություն է, երբ Զուտ մեր ինտերվյուները դեռ շարունակվում են։ Ուղղակի Սևակի հետ շատ դժվար է ստացվում։ Շատ դժվար է ստացվում։ Ասեք, ոնց ասեք, ինչ ասեք։ Ավարտեցինք համերգը, եկանք առևտուր արեցինք, համովիկներ, որ գնանք տուն վայելենք։ Չէ, կյանքս դուրս պետք է գցեիր։ Եթե դուք կմտածեք, մենք գալիս ենք տուն, հանգստանում ենք, պատրաստվում ենք հաջորդ օրվան, ոչ, այսենց մաքրվում ենք և սկսում մոնտաժներ անել։ Ես ստեղ եմ բացել կոմպս, հələ չեմ անում, այնտեղ արծվիկն է։ Բարի լույս, սիրելիներ, մենք արթնացել ենք, պատրաստվել ենք, ես 3-4 ժամ եմ քնել և գնում ենք Մեղրի։ Երեխեքը այնտեղ արդեն ավտոն են նստում, ես քանզի ջերմուկ չէի խմել 2 օր, եկել եմ ջերմուկ գտնեմ իմ համար։ Եվ գնում ենք Մեղրի։ Արծվիկը գործ է անում, Հովիկս հորանջում է։ Այ քուսա ծխում։ Յոխ։ Ասում են ինչ հոտ է։ Ասում ես ինչ տհաճ հոտ եկավ։ Ճանապարհին կանգնել ենք, որ հրաչը դռան թռցնի։ Միանում ես։ Վաու, այս տեսարանի համար ենք կանգնել, երեխեք։ Ֆանտաստիկա։ Վաու, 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 վաու։ Աստված։ Այսի մայրամուտին вообще։ Վախ, էս հոտը ոնց եմ սիրում, սարի։ Երեխեք, մենք պրոստը չգիտեմ, մեր աչքերը հիմա, չգիտեմ ինչ բառերով նկարագրենք, այո, հրաշք է։ Իհարկե մի հատ է մայրամուտի պետք է այս ֆոնին գանք, որովհետև այս մասի մայրամուտը խելագարվելու տեսարան է։ Չէ։ Չի երևում։ Լավ, կուղարկես կդնենք, հա, Հրաշ ջան, մեր վլոգում։ Այն կծողներից է։ Նախենք բաց է։ Բացել էր, որ օդափոխ։ Չի լսվում ոչ մի բան։ Բարբար բռնենք ծաղիկների մուտ տանենք մեծ տոնին։ Պար, պար, պար բռնենք Վարդավառի մեծ տոնին։ Տաշի, տաշ, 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 տաշ։ Եկել ենք, հասել ենք իմ ամենասիրելի վայրը։ Այդ ծովն է, ծովը նշանակում է ավազ։ Խնդրեմ։ Պաշտում եմ այս պանորաման։ Ես էլ էի տեսել այն դրոշը։ Ուրեմն եկանք հաց ուտելու։ Վաու։ Մեղրիի բալկոնին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարծում եմ մենք ճոճին պետք է նստենք, չէ՞։ Թե են դրսում ենք ուզում նստենք։ Այս ճոճին։ Օպա։ Չեմ ներգոր, որովհետև շաուրման, գիտես, հայերը 1500 դրամով գա։ Ես իմ մոտս 5000 է։ Ոնց դուդեն։ Մեր սիրուն ուտելիքները կամաց-կամաց բերում են։ Հա։ Ուտում ենք և պրծնում են։ Այո, բայց այս ոնց որ բզբզալիքներն են։ Սա ավելի համով բաներ կկա, հուսանք համով։ Վստահ եմ համով ա լինելու։ Իմ համար համով ա, ձեր համար համով լինի, ընկերներ ջան։ Հրաչս քեզ չի վերաբերում։ Դու բողոքողների կռուգիշ ես։ Այո։ Յուրահատուկը ոչ շատ համով ա։ Հենց շատ սովորական համ չի։ Հաշի։ Ախ, ես վստահ, որ անպայման պիտի բողոքեմ։ Այսօր հեչ բողոքել եմ։ Շատ սպეციფიկ համ ա։ Չէ, ասի որ վատնա, բայց սպეციფიկ համ։ Ահա, այս ա լինելու է մի հրաշք։ Նույնիսկ հոտած են, հələ Հələ հոց է։ Ես կուտեմ, որովհետև սուրտովի համ չի գալիս։ Մարդը մի հատ։ Նազենյան հացով է։ Չգիտեմ, ընթացքից հասկացա, որ պետք չէր։ Ասեք, որ շատ համեղ է։ Մահացու։ Մահացու համեղ։ Այո, մենք այսօր կերել ենք 10-ից 10։ Մեր որկրամոլությունը դեռ շարունակվում է։ Իհարկե մենք շատ համեղ կերել ենք, բայց հիմա պետք է փորձենք նաև այստեղի քաղցրները։ Զուտ կերել, այսպես փռվել ենք, այսենց, որովհետև չգիտեմ։ Եվս մեկ անգամ շնորհակալ ենք ձեզ, պրոստը ֆանտաստիկ էր այս ամենը։ Իհարկե սթորիներ արեցի նոր, բայց մի հատ այսպես ցույց տամ էլի ձեզ։ Կոնկրետ կյանք ենք անում։ Այսպես կոնկրետ վայելում ենք, չգիտեմ, շատ հաճելի պահեր ասա։ Երեխեք ասում են, որ ինքը լավ նիհար ա եղել, հիմա այնքան ա չաղացել, որ չի կարող իրան լոզոտի։ Բաղ կորացա։ Ուրեմն հովին հասանք։ Եվ հիմա վայելում ենք։ Տեսարանը։ Արձիկն էլ եկավ։ Գալիս ենք արդեն Կապան, եթե կարելի է սա գալ անվանել, որովհետև հենց դուրս եկանք, սենց մի ահավոր եղանակ ա, էլի, ոչ մի բան չի երևում, սենց մատներս խաչում ենք մինչև Մենք հասնենք։ դեռ պետք է սար բարձրանանք։ Ու հետո, վայ, պատկերացրեք ինչ է եղել, էլի։ Բայց այս ինչ են, այս քարերն են։ Աման։ Լա, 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 լա։ Լա, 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 լա։ Գնացինք։ Եկանք, գեղեցկացանք, շքեղացանք և գնում ենք համերգ։ Իհարկե շատ ուշ ենք գնում։ Ոյ։ Բայց լավ է ուշ, քան երբեք, ընկերներ։ թե ինչի մասին ենք մտածել, դա թող մնա գաղտնի։ Իսկ մենք համերգի վերջում ստացա ես ծաղիկներ։ Արտվիկն էլ կարող է ստանալ, բայց չընդունեց։ Այո։ Ես հասկացա, որ ավելի լավ է չվերցնել եւ թողնել են մարդիկ վերցնեն, ովքեր կարող են տանել, հասցնել տուն։ Իսկ ես որոշեցի շոյվեմ։ Սիրելիներ, կարծում եմ արդեն շատ երկար եք նայում այս վլոգը, կարամ ձեզ սիրելիներ ասեմ։ Մենք էլի եկանք խանութ, առևտուր անենք, քանզի սովածոտ ենք։ Այդքան ուտելուց հետո մենք դեռ սովածոտ ենք։ Այո, այս մեր չիփը իշկվելու չիփ է։ Դե լավ, չէ։ Մենակ այսօր ենք։ Ով կդասավորես։ Այսօր ենք նորմալ հաց կերել։ Երկու տեղ։ Սովածացել ենք։ Օրվա ընթացքում սովածանալ։ Հենց առաջարկում էին բարձրանալ վերևը երաժիշտների հետ, տենց խմել, ուրախանալ, բայց ես ասեցի, ես հոգնած մարդ եմ և ես ուզում եմ գնալ տուն և ընկերներիս հետ ժամանակ անցկացնել։ Մենք դուրս եկանք, մոռացել էի, որ սենց բան պետք է անեի, և պատրաստվում ենք գնալ, իրերը տեղավորենք։ Եթե ինչ, ես այս սենց լիքը վեշով եմ այս վլոգը հենց հիմա նկարում։ Իմ կողքին է իմ տատին։ Զարայի սիրելի հետևորդներ, մենք ճիշտ է հասել ենք Գորիսի դիտակետ ու դուրս ենք գալիս քաղաքը նայելու, բայց քանի որ մեր Զարաչկան քնած է և ես չեմ կարողանում նրան հանել քնից, այս վիդեոն կտամ, որ դնի վլոգում և ասի, որ մենք սենց տեղ էլ ենք եկել։ Զարա, չես գալի։ Սիրուն։ Սիրելիներ, ես տեղեկացա, որ Արծվիկը ինձ նկարել է քնած ժամանակ։ Ես մի փոքր աչք կպցրեցի, որովհետև շատ վատ էի քնել։ Եվ այդ ընթացքում մենք եկանք, հասանք Գորիս։ Հիմա եկել ենք Միրհավ հյուրանոց, որովհետև իմ հետևորդներից մեկը խորհուրդ էր տվել այստեղ ճաշել։ Եվ մենք քանզի առավոտվանից ոչինչ չենք կերել, ճանապարհներին ենք եղել, եկել ենք այստեղ հաց ուտենք։ Հայ, դեպ երեկվա բանը, կաֆեշկան, որ այդքան գովում ենք, իրականում հաց ուտելու գները բավականին թանկ էր։ Մենք 4 հոգով 50,000 և երկու բլյուդ ենք կերել։ Հա, իրականում շատ համով էր ամեն բան։ Զուտ իմացեք, որ միջինից երևի մի քիչ է բարձր։ Մենք պատվիրել ենք, ու քանզի շատ սոված ենք, արագ-արագ սկսեցինք ուտել։ Բոլորս սենց սուպիկներ ենք կերել։ Բաժինները շատ-շատ փոքր էր, դրանից նեղվել ենք։ Այսենց ինչ որ սեթ ենք վերցրել, որի մեջ այսենց ռեժանք, համացմացություն և այլն բաներ կան։ Տենց, երեխեք։ Սիրելիներ, մեր մոտ արդեն են վերադարձի տխուր տրամադրությունն է, հոգնած ենք, քնած ենք, բժժած ենք, չգիտեմ դեռ ինչ որ բան էլ կնկարեմ, թե սրանով կավարտվի, բայց մենք արդեն լքում ենք Սյունիքը, վերադառնում ենք Երևան։ Ապրեք որ նայեցիք, չգիտեմ էլ ինչ են ասում, ինչ են ասում էլ։ Բաժանորդագրվեք, սեղմեք զանգակը, լայքեք այս հոլովակը, իսկ մենք հուսանք, որ էլի ինչ որ սենց շատ սիրուն թրիպների կգնանք ու ես էլի հավես կանեմ, մոնտաժեմ, նկարեմ։ Զուտ մտքումս արդեն էն էր, որ պետքա մոնտաժեմ այսքանը, բայց եթե դուք նայում եք, ուրեմն մոնտաժել եմ, так что ապրեք։ Bye։